Ողջույն սիրելիներս։ Լավ եք։ Հուսամ լավ եք։ Շնորհակալ եմ ինձ հետևելու համար։ Խնդրում եմ բաժանորդագրվեք սեղմելով զանգակը։ Այսօր ես արթնացել եմ շատ հոգնած, ավելի շատ հոգնել են իմ աչքերը, ու ես որոշեցի ձեզ հետ միասին անել ֆիտնես վարժություն աչքերի համար, որը կբարելավի աչքերի այրան շրջանառությունը և հակակնճիրային ազդեցություն կունենա, ինչպես նաև հանգստացնող ազդեցություն։ Վերջում մենք կդնենք աչքերի դիմակ, որը նույնպես կնպաստի հոգնածությանը և այրան շրջանառությանը։ Դե ինչ, սկսեցինք, պատրաստ ենք, սկսեցինք ուրեմն։ Որպեսի չխանգարի, վարժությունը կայանում է հետևյալում, ցուցամատերով պահում ենք ունքերի վերևի հատվածը, շատ ուժեղ չենք սեղմում, կատարելու ենք 10 անգամ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Հիմա նույնը կատարում ենք մի քիչ արագ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 9, 10. Հաջորդ վարժությունը, մատերը տեսեք, որտեղ եմ դնում, մի փոքր ձգում ենք և փորձում կկոցել աչքերը, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Փորձում ենք կկոցել միայն աչքերը, դեմքը աշխատում ենք չշարժենք աչքերի հետ միասին։ Արագ, 3, 4, 5, 6, 7, 9, 10. Նորից, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Ավելի արագ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Հաջորդ վարժությունը, ցուցամատերը դնում ենք ունքերին, այս հատվածում և բարձացնում ենք, նույնը փորձում ենք կրկնել այստեղ, կկոցել աչքերը, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Այո, շատ դժվար է կկոցել, բայց փորձեք, հիմա ավելի արագ, 1, 2, 3, 4, 5, 6, 8, 9, 10. Հաջորդ վարժությունը, մատերի նայեք, այսպես, սեղմում ենք այս հատվածում, նորից, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Եթե նկատում եք, դժվարությամբ եք շարժում, հիմա ավելի արագ նույնը, 1, 2, 3, 4, 5, 6, 8, 9,
10. Եվ վերջին վարժությունը, այդ ունքերի այս մասում, նայեք, պաղում եք մատերով, այսպես, ուրեմն մի փոքր, այս կոպը, այսպես, տարածելով. Հաջորդ աչքը ձախսեն։ Մի փոքր այսպես գրեթե սեղմելով, սահեցնելով։ Պահում ենք աչքերի վրա։ Հիմա ես պատրաստեմ դիմակը, դիմակը պետք է դնենք աչքերի վրա, թողնենք 10-15 րոպե, իհարկե երբ մենք վարժություններ ենք անում կամ թեկուս մասաժ ենք անում, մերսում հայերեն, ուրեմն այդ դեպքում պետք է անպայման ձեր դեմքը մաքուր վիճակում լինի։ Ուրեմն պատրաստում ենք աշխարհի ամենահեշտ և օգտակար աչքերի դիմակը։ Ձեզ պետք է մի փոքրիկ կարտոֆիլ, նույնիսկ կարող է սա ավելի շատ լինել, և սելիվկի, մեկ թեյիկ տա, նույնիսկ ես մի քիչ մոտ մեկ թեյիկ տա, ուրեմն նախորոք փոքր քերիչով քերում ենք կարտոֆիլը, քերում ենք կարտոֆիլը, կարտոֆիլը պիտի արագ անեք, ձեզ հիշեցնեմ, որ դիտեք, ոսլան շատ է, կարող է շուտ սեղանա, դրա համար, որքան հնարավոր է արագ ենք քերում, տեսնենք պաստորեն ահագին քերեցինք, բավական է, կես թեյի գտալ, կես թեյի գտալ անեմ, 30% անոց է, 30% անոց, օշան ես տեղի, խանութների ցանց է օշանը, երևի ծանոթ եք, ուրեմն մի կես, տեսեք, կես թեյի գտալ, ուրեմն այս ամբողջությամբ, խառնում ենք միասին, խառնում ենք միասին, երկու անգամ եմ կրկնում, որ լավ տեղ հասնի էլի, խառնեցի, հիմա ես մատերով եմ դնելու, որովհետև մատերով ավելի հարմար ու հեշտ է, կողմնորոշվում եմ, ուր եմ դնում, ուրեմն տեղադրում ենք, նայեք, աչքի տակը, սեղմում ենք, որ ինքը կպնի մեր աչքին, այս հատվածները միավ ժամանակ, դե կկատ հա, բնական է, հյութը դուրս կգցի, զարմանալի չէ, չէ զարմանակ,
Ահա, չծիծաղեմ, ես շատ լուրջ կերպար անգստանամ, որ չթափի մասկան։ Արդեն կաթում է, տեսնում եք, լավ է, դեմքն էլ։ Ասեմ ձեզ, որ աչքի մասկաներ, աչքի դիմակներ շատ քիչ են իրականում բնական, շատ բաներ վնասում են հենց աչքի թաղանթը, մաշկը, աչքի տակի մաշկը։ Ես թե արդեն ավարտեցի ու դիմակս ամբողջովին բավականացրեց։ Իմ դեմքը մաքուր է, աչքերիս տակը կրեմ չկար կսած, բնականաբար այս ջուրը, որ թափվում է, օգուտ եմ ես, կարող ենք այսպես անել ընթացքում, թեպետ ես սա չեմ օգտագործում։ Ահա, հիմա մենք գնում ենք 10-ից 15 րոպե արկում, քանի որ մկանները պետք է լավ աշխատեն։ Պարկած վիճակում բոլոր մասկաները ավելի արդյունավետ են ստացվում։ Դե ինչ, հիմա պարկենք։ Երաժշտություն ենք լսում, ռելաքս վիճակ, հանգստանում են մեր մկանները, աչքերի, եթե զգում եք, արդեն ձգվում են, 15 րոպեն բավական է, տրամադրեք 10-ից 15 րոպե։ Կարող եք աչքերը փակել, կարող եք բաց, բայց թուլացեք։ Դե ինչ, ես լվացվեցի սառը ջրով, որովհետև սա եզակի դիմակներից է, որ խորհուրդ է տրվում լվանալ սառը ջրով։ Սառը ջուրը թարմացնում է, մի խոսքով աչքերիս հոգնածությունը գրեթե անցան, ես ինձ շատ լավ եմ զգում, ավելի թարմ և ավելի բարձր տրամադրությամբ։ Ինձ մնում է վերջնական աչքերի տակը կսել համապատասխան աչքերի շուրջ կրեմ, որը խոնավեցնում է, կոլագենով հարուստ է այս կրեմը և բացի այդ սա վերջին կրեմներից է, տվյալ պահին իմ մոտիվ ռոշ ֆիրմայի աչքի տակի կրեմ է, որը ունի մի նոր հատկություն, աչքերի տակի այս, երբ որ աչքերի տակը ուրում են, այդ ուրած հատվածները ինքը վերացնում է։ Ճիշտ է, ես սա դեռ երկար չեմ օգտագործել, ես օգտագործել եմ ուրիշ տարբերակներ, սա իմ տարիքի կրեմ է, ասեմ ձեզ, երիտասարդները կարող են ուղղակի միայն խոնավեցնող կրեմ վերցնել, բայց իմ հասակակի մարդիկ արդեն սա պետք է հակակնճռային է, սա լիֆտինգ հատկություն ունի և կոլագենով հարուստ է, վերացնում է աչքերի տակի ուրացությունը։ Ուրեմն ինքը շատ թեթև բաղադրություն ունի այս կրեմը, բավական է մի փոքրիկ վերցնել, ահա նայեք, այս փոքր մասը լիովին բավական է մեկ աչքի հատվածի համար, այս շատ թույլ եմ ես սպում, շատ թույլ, շատ թույլ, հիմա հաջորդն եմ վերցնում, խանգարում են և թեթևակի այսպես տարածում ենք մատերի շարժումով տարածում ենք մեր կրեմը, ավելի ակտիվացնելով այրան շրջանառությունը մեր աչքերում։
Ահա, կարող ենք թեթևակի այսպես հարվածներ էլ հասցնենք մեր աչքերին։ Իհարկե, աչքերի այս հատվածում եմ ես, եթե տեսնում եք, պարզ երևում է, այս հատվածներում եմ։ Ահա։ Եվ վեր։ Դե ինչ, ավարտեցինք։ Ուրեմն, խորդ կտամ բոլորդ, կատարեք այս վարժությունները, եթե ոչ ամեն օր, ապա շապատվա մեջ մի քանի անգամ գոնե կատարեք։ Դիմակը կարող եք դնել նույնիսկ ամեն օր, սա շատ հանգստացնող դիմակ է, կարտոֆիլը շատ է հանգստացնում, նորից եմ կրկնում, տարիքային սահմանափակում չկա, կարող են դնել նույնպես տղամարդիկ, տղաները, 18-ից սկսած, իմ կրեմը, ուրեմն տարիքային կրեմ է, դուք կարող եք փոխարինել այն խոնավեցնող կրեմներով։ Դե ինչ, ես ինչ շատ լավ եմ զգում, թարմացած և պատրաստ եմ շաունակել իմ օրը։ Մնաք բարով, ցտեսություն, չմոռանաք բաժանորդագրվել, ես սպասում եմ ձեզ։